Նոր կտակարան, ընթերցում ենք Մատթեոս 20-րդ գլուխ 17-ից 34 համարներ։ Երբ Հիսուսը Երուսաղեմ էր բարձրանում, 12 աշակերտներին առանձնացրեց եւ ճանապարհին նրանց ասաց. «Ահա Երուսաղեմ ենք բարձրանում, եւ մարդու որդին մատնվելու է քահանայապետներին ու դպիրներին։ Նրան մահվան են դատապարտելու եւ հեթանոսներին են մատնելու։ Նա ծաղրվելու է, գանահարվելու է եւ խաչն է դա հանվելու, սակայն երրորդ օրը հարություն է առնելու»։ Զեբեդոսի որդիների մոր խնդրանքը։ Այդ ժամանակ Հիսուսին մոտեցավ Զեբեդոսի որդիների մայրն իր որդիների հետ, երկրպագեց ու նրանից մի բան խնդրեց։ Հիսուսը նրան հարցրեց. «Ինչ ես ուզում»։ Կինը նրան ասաց. «Ասա, որ իմ այս երկու որդիները քո արքայության մեջ նստեն, մեկը քո աջ կողմում, իսկ մյուսը ձախ կողմում»։ Հիսուսը պատասխանեց ու ասաց. «Չգիտեք ինչ եք խնդրում։ Կարող եք խմել այն բաժակը, որը ես եմ խմելու, կամ մկրտվել այն մկրտությամբ, որով ես եմ մկրտվելու»։ Նրան ասացին. «Կարող ենք»։ Հիսուսն ասաց նրանց. «Իմ բաժակը խմելու եք եւ այն մկրտությամբ, որով ես պիտի մկրտվեմ, մկրտվելու եք, բայց իմ աջ ու ձախ կողմերում նստեցնելը ես չեմ տալիս, դա կտրվի նրանց, որոնց համար պատրաստված է իմ Հոր կողմից»։ Երբ մյուս 10-ը լսեցին, զայրացան երկու եղբայրների վրա։ Հիսուսը նրանց իր մոտ կանչեց եւ ասաց. «Գիտեք, որ առաջնորդները տիրում են ազգերին, եւ իշխանավորները իշխանություն են բանեցնում նրանց վրա, բայց ձեր մեջ այդպես չպետք է լինի, այլ ձեզանից ով ցանկանա մեծ լինել, ձեր ծառան պետք է լինի, եւ ձեզանից ով ցանկանա առաջինը լինել, ձեր ծառան պետք է լինի։ Ինչպես որ մարդու որդին չեկավ, որ իրեն ծառայեն, այլ որպեսզի ինքը ծառայի եւ շատերի փոխարեն իր կյանքը որպես փրկագին տա»։ Երիքովի երկու կույրերի բժշկումը։ Երբ նրանք Երիքովից դուրս էին գալի, նրանց ժողովրդի մեծ բազմություն հետևեց։ Ահա ճանապարհին երկու կույրեր էին նստած։ Երբ լսեցին, որ Հիսուսն անցնում է, աղաղակեցին ու ասացին. «Ողորմիր մեզ, Տեր, Դավթի որդի»։ Իսկ մարդիկ նրանց սաստում էին, որ լռեն։ Բայց նրանք ավելի բարձր էին աղաղակում ու ասում. «Ողորմիր մեզ, Տեր, Դավթի որդի»։ Հիսուսը կանգնեց, նրանց կանչեց ու ասաց. «Ինչ եք ուզում, որ անեմ ձեզ համար»։ Նրան ասացին. «Տեր, թող մեր աչքերը բացվեն»։ Հիսուսը գթած նրանց աչքերին դիպավ եւ նրանց տեսողությունն իսկույն վերականգնվեց ու նրանք գնացին նրա հետևից։